որ չհպարտանայիր պատմությամբ անցյալի հաղթանակներով։ Առավելևս հայ ժողովուրդը, ով համաշխարհային պատմության մեջ հայտնի է որպես կրթություն, գիտություն, տնտեսություն, քաղաքաշինություն, արվեստ, արհեստներ մատակարարած ազգ, հայկական լեռնաշխարհում սերված բնիկ պետություն և ազգ, որ ոչ միայն զորավարներ, մարշալներ է տվել աշխարհի տարբեր բանակների, այլև անցյալ դարավերջին ազատագրել է հայկական Արցախը, քառորդ դարից ավելի պաշտպանել Արցախի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, և ազգովին հպարտացել ենք մեր նորօրյա հաղթանակներով։ Սակայն վերջին տարիներին փաստորեն նրա իշխանությունը պարտվել է Ադրբեջանին հանձնելով 5000 տարիներից ավելի մեր սրբազան բնորանը հանդիսացող հայկական Արցախը։ Եվ դեռ ավելին, Նիկոլ Փաշինյանն ասում է բառացի. «Մեր երկրի ամբողջ ռեսուրսը ծախսել են անլուծելի խնդրի վրա, որովհետև մեզ ասել են. Շարունակիր, ճանապարհներ մի կառուցիր, դպրոցներ մի կառուցիր, հիվանդանոցներ մի կառուցիր, տո նույնիսկ բանակին, ինչի թե պետ բանակ, այսինքն մենք մեր ամբողջ ռեսուրսը, որ պիտի դնեինք պետություն ստեղծելու, Հայաստանի Հանրապետություն ստեղծելու վրա, դրել ենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն ստեղծելու անլուծելի խնդրի վրա»։ Նախ ձեզ տեղեկացնեմ, որ դա բացարձակ սուտ է։ Անցյալ դարավերջին Արցախյան հաղթանակից հետո Հայաստանում, Արցախում, Սփյուռքում ապրող հայ ժողովուրդն ամեն ինչ արել է պետություն, բանակ կառուցելու համար։ Մենք կառուցել ենք բանակ բացառապես հայկական, և ոչ ոք մեզ չի ասել և չեր էլ կարող ասել. Դա պետք է լինի հայկական, թե ոչ հայկական, իսկ Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ այն կոչվում է Հայաստանի Հանրապետության զինված ուժեր։ Եվ երկրորդ, բանակաշինությանը զուգահեռ տարեց տարի մենք հետևականորեն աշխատանքներ ենք կատարել միջազգային տարբեր հարթակներում, հայ դատը, հայ ժողովրդի պահանջատիրությունը լսելի դարձնելու, պատմական անհերքելի իրողություններն իրենց անուններով կոչելու, Արցախի հարցը լուծելու և հետագա ցեղասպանությունները կանխելու նպատակով։ Սա եղել է Հայաստանի Հանրապետության այն գաղափարական հենքը, որն էլ հանդիսացել է աշխարհասփյուռ հայության համախմբման, մեր ինքնության պահպանման, անվտանգ կայուն զարգացման մեր ողջ հայ ժողովրդի առանցքը։ Սակայն այսօր Հայաստանը դարձել է երկրագնդի վրա միակ պետությունը Նիկոլ Փաշինյանի ղեկավարությամբ, որտեղ տեղի է ունենում ճիշտ հակառակը, ծաղր ու ծանակի են ենթարկվում ազգային մեծ երազանքը, գաղափարները, կեղծում փորձում են աղավաղել մեր պատմությունը, փորձելով հիմնովին քանդել հայեցի կրթությունն ու դարավոր արժեքների համակարգը, եկեղեցին, անկախության հռչակագիրը, նույնիսկ սահմանադրություն, ինչ ամենամեծ հարվածն է, որ կարելի է հասնել մեր ազգին։ Եվ միանշանակ կարող ենք մենք ասել, որ նա, ով ծաղրում է կամ կասկածի տակ է դնում հայոց պատմությունը, մեր մեծությունը, ազգային վեհ երազանքներն ու հաղթանակները, գուցե գենետիկորեն, սակայն մենթալ արթության մեջ չի կարող լինել հայ։ Ազգային արժեքները ծաղրում են նրանք, ովքեր ոչինչ չեն արել մեր պետությունը պաշտպանելու, ժողովրդի անվտանգությունն ապահովելու համար։ Եվ փոխանակ այդ ուղղությամբ հրատապ քայլեր ձեռնարկեն, ամեն ինչ անում են իրենց անգործությունը, անարդյունավետ կառավարումը, սխալները արդարացնելու և Թուրքիայի, Ադրբեջանի ցեղասպան քաղաքականությունը կոչելու նպատակով, դառնելով ըստ էության փաստաբանը նրանց Հայաստանում։ Առանց ազգային վսեմ գաղափարների անհնար է պետություն ունենալ։ Սիրելի հայրենակիցներ, անկասկած մենք բոլորս կողմ ենք նրա, որ յուրաքանչյուր ղեկավար իր որոշումները ընդունի զարգացումներին և իրավիճակային համահունչ, և դրանք պետք է հղեն
Այ ժողովրդի առաջնային շահերից, իսկ մեր առաջնահերթությունները այսօր մեր անվտանգությունն է, մեր ինքնիշխանությունն է, պետականության պահպանումն է, Արցախի հանրապետության արդարացի հարցի լուծումն է եւ իհարկե մեր բազմադարյա արժեքների պահպանումն է։ Այն ինչ իրենց գործունեությամբ Հայաստանի Հանրապետության այսօրվա իշխանությունները կասկածի տակ են դնում։ Շնորհակալություն։ Հիմա պատրաստ եմ պատասխանել հարցերին։ Շատ լավ, անցնենք հարցերին, խնդրեմ ձեր հարցը։ Armenia Today լրատվական կայք, Արաքսաս Նղչյան, պարոն Օհանյան, վերջերս Հայակվե նախաձեռնության համակարգող Ավետիք Չալաբյանը մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարեց անկախության միասնական ճակատ ձևավորելու մասին և բոլոր շահագրգիռ ուժերին հորդորեց, կոչարեց կանգնել իրենց կողքին, միանալ իրենց նախաձեռնությանը։ Խնդրում եմ պարզաբանեք, թե ինչպիսին է Հայաստան դաշինքի մոտեցումը այս հարցում, արդյոք պատրաստվում եք Չալաբյանի այս նախաձեռնության ճակատի մի մասը դառնալ, համախմբել նրա կողքին։ Շնորհակալություն։ Հայ ժողովուրդը տեսել է, որ Հայաստան դաշինքը, Հայաստան խմբակցությունը և նրա մեջ ներառվող բոլոր քաղաքական ուժերը իրենց գործունեությունը ծավալել են Իշխան Հայաստանի Հանրապետության և բոլոր փուլերում և փրկության շարժման և դիմադրության շարժման և արտահերթ ընտրությունների և այնուհետև նաև ամբողջ 2023 թվականների ընթացքում մենք ասել ենք հետևյալը, որ ընդդիմադիր դաշտը ազատ է և նաև հայակվե նախաձեռնությանն ենք մենք աջակցություն ցուցաբերել և այդ շրջանակներում մենք կողմնակից ենք բոլոր այն ուժերին, ովքեր որ ազգային են, ովքեր որ համախմբելու են ընդդիմադիր դաշտը և մենք կաջակցենք ցանկացած նախաձեռնություն, որը ուղված կլինի մեր ազգային շահերի պաշտպանման։ Մենք դեռ ես չգիտեմ, մենք չենք քննարկել, քննարկելուց հետո որոշում կընդունենք։ 5-րդ ալիք, խնդրեմ։ Պարոն Օհանյան, մամուլում տեղեկություններ է շրջանառվում, որ կրթության նախարարությունը այսպես հրահանգ է իջեցրել դպրոցներին, որպեսզի այսպես հեռացնեն Փարքի անկյունները, գիտենք բոլոր դպրոցներում կան այդպես զոհված, այդ դպրոցում զոհված տղաների լուսանկարները և ձուկ նման ահազանգեր ստանում եք և արդյոք սա միտված է այսպես ասած փակել երրորդ հանրապետության էջը, չորրորդ էջը բացել և մոռանալ այն տղաներին, որոնք իրենց կյանքը զոհել են մեր հայրենիքի և Արցախի համար։ Լսեք, յուրաքանչյուր պետություն ունի իր ռազմական ներուժի բաղկացուցիչ մասերը։ Այդ բաղկացուցիչ մասերի մեջ են ներառված նաև հարինասիրական դաստիրակությունը, հատկապես մատաղ սերնդի ռազմահարինասիրական դաստիրակությունը։ Տարիների վեր Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը և նրա բոլոր գերադեսչությունները, հատկապես կրթական ոլորտի, աշխատանք են տարել, որպեսզի ռազմահարինասիրական դաստիրակության հենք հանդիսանա և ոչ միայն ռազմագիտություն առարկան, այն բոլոր հերոսական էջերը, այն բոլոր քաջագործությունները, որ մեր սերնդակիցները և այսօրվա նաև մատաղսերունդը իրականացրել է և որոնք տվյալ դպրոցների աշակերտներ են եղել, տարիների ընթացքում պաշտպանության նախարարության և կրթության նախարարության համատեղ հրամաններ է եղել, որտեղ որ միասնական ձևով անց են կացվել արիության դասեր և այդ Փարքի անկյունները հենց դրա համար են ստեղծված, Փարքի անկյունները նրա համար են, որպեսզի և գնահատվի անցյալը և գնահատվի այն հերոսական ճանապարհը, որ ունեցել է և Հայաստանի Հանրապետությունը և ընդհանուր նշված դպրոցների կրթական դաստիրակչական ամբողջ համակարգը և նաև անհատները և դրա էլ նաև հիմք է հանդիսացել մեր դպրոցականների և նաև զինվորականների հետագա գործունեության համար։ Եթե այդպիսի հրահանգ է իջեցվել, ապա դա այն քայլերից մեկն է, որը որ ապականում է այն բոլոր արժեքները, որ մենք ունեցել ենք։
Ազատություն ռադիոկայան Աստղիկ Բերդևյան, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Օհանյան, Ալիևը Բրյուսելյան եռակողմ հանդիպումը վերսկսելուն կարծես թե դեմ չէ։ Ձեր կարծիքով Հայաստանը ինչ օրակարգով պետք է գնա այդ հանդիպման, եթե իհարկե հաջողվի այդ հանդիպումը կազմակերպել։ Շնորհակալ եմ։ Ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության համար արտաքին քաղաքականությունը այն ուղություններից մեկն է, որը որ երաշխիք է ձևավորում մեր անվտանգության համար։ Բացառապես Հայաստանի Հանրապետության շահերից ելնելով պետք է գնալ այդպիսի հանդիպումների, իսկ այսօրվա վիճակը մանավանդ Ադրբեջանի ռազմական հռետորաբանությունը, այն կարևոր և գործուն կետերի բացակայությունը, որ խաղաղության պայմանագիր այսպես կոչված փաստաթղթի մեջ բացակայում են, և նաև հատկապես Արցախի հարցի նկատմամբ Ադրբեջանի վերաբերմունքը, այսինքն հանցավոր կերպով ցեղասպանության իրականացումը, կարծես թե հետին պլան է որոշ չափով գցում այսօրվա խաղաղության ամբողջ գործընթացը, և բերում է այն եզրակացության, որ Ադրբեջանի կողմից խաղաղության գործընթացը Հայաստանի համար որոշակի խապկանք է հանդիսանում, բայց այնուամենայնիվ այդ հարթակների օգտագործման համար Հայաստանի Հանրապետությունը կոնկրետ մեր շահերը պետք է օգտագործի և ոչ թե անընդհատ գտնվի պարտադրանքի ներքո և անընդհատ գնա զիջումների։ Սիվիկեմ, խնդրեմ։ Պարոն Օհանյան, ես նույնպես այդ թեմային վերաբերյալ եմ ուզում հարցնել, հիմա ուզում եմ քիչ հստակեցնեք, Հայաստանը պետք է գնա, եթե Ադրբեջանը ներկայանա Բրյուսել, ու ինչ հեռանկար եք տեսնում դուք այդ առումով, կամ տեսնում եք թե ոչ։ Հեռանկարի մասին ես ասացի, որ նայեք հարթակում կոնկրետ, նայեք տեսեք, բոլոր հարթակները պետք է օգտագործվեն, որպեսզի մենք ունենանք որոշակի հաջողություններ, այդ որոշում պետք է իշխանությունները ընդունեն, որովհետև իրենք են բանակցային ամբողջ գործընթացի մեջ, իրենք են անընդհատ նույն Ադրբեջանի հետ կապի մեջ, բայց ինչպես մենք տեսնում ենք, Ալիևը իր գործունեությունը իր շահերի համար է օգտագործում, ինքը մեկ օգտագործում է և արեմտյան հարթակը, և օգտագործում է ետխորհրդային հարթակը, այնտեղ որտեղ որ իրեն ձեռնտու է, այնտեղ նա իր օրակարգը առաջ է տանում։ Մենք կարող ենք բացառապես մասնակցել այնպիսի գործողությունների, այնպիսի հարթակներին, որտեղ որ Հայաստանի Հանրապետության շահերը առաջ կտարվեն։ Նարեկ Կիրակոսյան, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Օհանյան, իշխանությունները մշտապես մեղադրում են ընդդիմությանը ամեն ինչում, այդ թվում օրինակ ասում են, որ վերջին 30 տարում թալան է եղել, կոռուպցիան խեղդում էր, հա, չգիտեմ կան խեղդվածներ թե չէ իշխանության մեջ, բայց ամեն դեպքում իրենք բարդում են ամեն ինչ ընդդիմության վրա, այն որ եղել է այդ կոռուպցիան, թալանը, դա նորություն չէ, բայց դուք համաձայն եք, որ բանակը զինելու, զորացնելու վերջին 30 տարում արվա ընթացքում ոչինչ չի արել, և հիմա հասարակությունը անարդարացի օրեն ԿՊ-ից մինչ պատերազմը 2.5 տարվա ընթացքում ավելին էր պահանջում։ Նայեք, ես գտնում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը իր գործունեության ընթացքում բարձր արժեքներ է ձեռք բերել, իր անկախությունը, ինքնիշխանությունը, բանակը, և նաև իր գործունեության ընթացքում ունեցել է նաև թերություններ, ոչ ոք չի ասում, որ նախկինում թերություններ չեն եղել, ընդ որում նաև ես իմ վրա եմ վերցնում, չկա որևիցե մի գերատեսչություն, որտեղ որ թերություն չի եղել, բայց անընդհատ պայքար եմ ըղել այդ թերությունները վերացնելու ուղղությամբ բոլոր ոլորտներում, և յուրաքանչյուր քաղաքական ուժի խնդիրն է անցյալի դրական հենքի վրա կառուցել նաև իր ապագան։ Ցավոք սրտի այսօրվա իշխանությունները անընդհատ փորձում են
խոսել անցյալի թերությունների մասին առաջ չնայելով եւ նաեւ համապատասխան եզրակացություն չանելով որ անցյալի թերությունների զգալի մասը այսօր նույն պատճառներով դեռ ավելացված կրկնվում է նաեւ այսօրվա իշխանությունների ժամանակ ինչ վերաբերում է բանակին կամավորական ջոկատներից պայքարի ընթացքում Հայաստանի Հանրապետության այնպիսի դժվարագույն պայմաններ ինչպիսին պատերազմն է, շրջափակումն է, երկրաշարժն է, իշխանությունները, մտավորականները, կամավորականները կարողացել են ստեղծել կանոնավոր բանակ։ Այդ կանոնավոր բանակը իր զարգացումը ապահովել է եւ իր պատրաստությամբ եւ անընդհատ սպառազինմամբ և նաև զուգահեռ իրականացնելով մարտական հերթապահություն։ Մարտական հերթապահության ժամանակ մենք միշտ եղել ենք պարտադրողի դերում և կանխարգել ենք ցանկացած գործողություն հակառակորդի կողմից և նաև հենք ենք հանդիսացել որպեսզի Հայաստանի Հանրապետության իշխանությունները բանակցային գործընթացում արտաքին քաղաքականության մեջ կարողանան խոսել հաստատուն դիրքերից։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պատրաստությունը երևացել է եւ զորավարժություններով այստեղ Հայաստանում եւ միջազգային հարթակներում զորավարժություններով եւ զորահանդեսների ժամանակ եւ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը ի վիճակի են եղել, հավաստիացնում եմ, ի վիճակի են եղել 44 օրյա պատերազմի ընթացքում իրենց առջև դրված խնդիրը կատարելու։ Այն խաթարվել է մի քանի այսպես անարդյունավետ գործողությունների ընթացքում կադրային քաղաքականության մեջ, կազմակերպչական հարցերում եւ նաեւ կարգապահական ու բանակի վերաբերվող քաղաքականությունը կենցաղային հենքի վերածելու համար։ Եթե այսօր ինչ որ մի բան արվում է բանակում, եվ դա ես ակնհայտորեն կարող եմ ասել, որ արվում է հատկապես պաշտպանական բնագծերի ամրապնդման, բայց արվում է ուշացումով։ Այդ ամենը պետք է Հայաստանի Հանրապետության իշխանությունները անեին միջև պատերազմը, միջև 20 թվականը, պատերազմից հետո 21, 22, 23 թվականներին։ Այնինչ նրանց գործողությունների հաջորդականությունը բերել է նրան, որ իրենք անընդհատ գնացել են զիջումների եւ անընդհատ պարտվողական դիրքում են եղել։ Ոչ ոք չի ուրախանում այն ամենից, ինչ տեղի է ունեցել 2020 թվականին։ Բայց ընդդիմության ժամանակ Հայաստանն ու Արցախը միասնական անվտանգային համակարգ են եղել։ Ընդդիմության ղեկավարման տարիներին նախկինում Արցախը անկախ է եղել, Հայաստանի Հանրապետության սահմաններում չեն եղել ուրեմն ադրբեջանական զորքեր եւ այն անվտանգության եւ այն պաշտպանական համակարգը, որը որ ձևավորված է եղել, դա թույլ է տվել, որպեսզի մենք իրականացնենք մեր ամբողջ պաշտպանությունը, մեր ամբողջ երկրի տարածքի խորության։ Ներողություն, պարոն Օհանյան, երբ ասում եք, որ Հայաստանի տարածքում ադրբեջանական զորքեր չեն եղել, բայց Տավուշի մարզի մի շարք վարելահողեր հենց նախկին իշխանությունների օրոքել էր, չէ՞, գտնվում ադրբեջանական վերահսկողության տակ մինչև այսօր, եւ որ ասում եք, պետք է մինչև 20 թվականն անեն հա այդ ամրաշինական աշխատանքներն օրինակ, այսինքն դուք էլ եք կիսում այն տեսակետը, որ մինչև 20 թվականը չի արվել լիարժեք, չի արվել ինչ կան որ անհրաժեշտ էր։ Լսեք, ես դուք իմ խոսքերը փորձում եք մի քիչ այլ հարթությամբ, այլ ուղղությամբ շեղել։ Մինչև 20 թվականը ձևավորված է եղել պաշտպանության համակարգ, եւ դրա մասին եւ մենք ենք խոսում եւ հակառակորդն է տեսել, որը հնարավորություն է տվել մեր ամբողջ պաշտպանությունն իրականացնելու համար։ Ես նկատի ունեմ 20 թվականից հետո էլ իրենք պետք է ամեն ինչ անեին անվտանգությունը, բանակը ամրապնդելու եւ հզորացնելու ուղղությամբ։ Նորից եմ կրկնում, կադրային քաղաքականությունը, կազմակերպչական մի շարք հարցեր վերաբերող եւ մոբիլիզացիային եւ կառուցվածքային իրականությանը եւ նաեւ սպառազինության եւ ռազմական տեխնիկայի գնման ծրագրի եւ կարգապահության մեջ անկումը բերել է
այն ամենին ինչի հետևանքը մենք տեսանք 44-օրյա պատերազմում եւ պատերազմից հետո։ Շնորհակալություն։